ամեն անգամ ծնունդից առաջ մտածում էի, թե իրեն ինչ նվեր պետք է տամ, գիտեք, ամեն մի չնչին բանից շնորհակալություն էր հայտնում ու ուրախանում էր, բայց իր համար ամենաթանկ նվերը, որ կարող էր իրեն նվիրել, դա գիրքն էր, թատրոնի ու կինոյի տոմսերը, մշակույթի ու արվեստի հանդեպ սերը մեծ էր, ու հենց այդ սերն էլ իրեն տարավ դպրոցի բեմ, դպրոցի բեմում իր տեսակով գույն էր տալիս, Նարեկիս նախասիրությունները բազմաթիվ էին, ամենտեղ իրեն կգտներ ու ամեն բնագավառում փորձում էր լինել մաքսիմալ, սիրում էր լինել առաջինը, սիրում էր Նարեկս հոբիներից ֆուտբոլը, շախմատը, գրքերը Նարեկիս տարերքն էին։ Մենք ճիշտ ասած մեծ գրադարան ունենք, պապիկիս ժառանգությունն է, բայց Նարեկս ամեն անգամ գրախանութի կողքով անտարբեր չէր անցնում, անպայման ինչ-որ գիրք էր գնում, վերում ու կարդում։ Նույնիսկ բանակում ամեն անգամ ծանրոց ուղարկելուց պարտադիր իրեն գիրք էր ուզում ու մենք ուղարկում էինք։ Վերջին գիրքն էլ եղավ Հոբիթը, որը գնեց բերեց, կարդաց ու Հոբիթից ոգեշնչված գրեց փոքրիկ մանկապատենական պատմվածք, որը շուտով լույս կտեսնի, Գոբլինը և իր ընկերները։ Շատ ես կարդում եմ այդ գիրքը ու կարդալու ընթացքում հասկանում, թե ինչքան մարդկային բարձր արժեքներ կան իր մեջ, իր հերոսները այնպիսի արժեքներով են օժտված, ինչպիսի որ ինքն էր բարի, ընկերասեր, համեստ։ Ընդունվեց Երևանի պետական համալսարան, ինֆորմատիկա, կիրառական, մաթեմատիկա ֆակուլտետ ու գնաց բանակ։ Նարեկը զորակոչվել է բանակ 2019 թվականի հուլիսի 1-ին, ամառն է գնացել, հիմա պետք է գար արդեն։ Սկզբից Նարեկը ծառայեց Գյումրու հակատանկային ուսումնական զորամասում, այնուհետև Արցախ Հադրութի զորամաս։ Սեպտեմբերի 27-ից Նարեկը եղել է առաջնագծում, Խրամատում, հենց սկսվել է պատերազմը, ամեն օր զանգում էր ու խոսում էր, միշտ ասում էր, որ ամեն բան լավ է, լավ է լինելու, նույնիսկ ասում էր, սրանք դեռ փոշմանել են, որ մեր պատերազմ են սկսել։ Միշտ, երբ զանգում էր, կրակոցների ձայներ էինք լսում ու երբ իրեն հարցնում էինք, Նարեկիտ ինչ է այդտեղ կատարվում, ասում էր, իսկ այդտեղ ինչ են ասում, երբեք չէր ասում, որ պատերազմում է, երբեք չէր ասում, որ դժվարության մեջ է, չնայած որ իր կրակային պատրաստվածությունը այնքան բարձր է, որ ես վստահ եմ, որ առաջնագծում է ինքը կրվում, ես գիտեի դա, բայց ոչ ինքն էր դրա մասին խոսում, ոչ մենք էինք ասում։ Նարեկս հոկտեմբերի 13-ին է զոհվել, վիրավորում է ստացել ու գիտակցությունով դուրս է եկել այնտեղից, բայց ճանապարհին, հոսպիտալ տեղափոխելու ճանապարհին անմահացել է, չեն հասցրել ներքին առնասությունը մոտ եղել, բայց Նարեկի վիճակը այնպիսին է եղել, որ նույնիսկ մահամերձ վիճակում ինքը մտածել է, որ ինչ-որ մեկին նեղություն է տալիս ու տղերքին ասել է, տղերք, դրեք հանգստացեք, մի քիչ դրեք հանգստացեք, նոր կշարունակեք, մեղկեք։ Նարեկս, գիտեք, հետաքրքիր մի խոսք ուներ, որ միշտ էր ասում դա, ասում էր, վաղվա օրվա մասին մի մտածեք, ապրեք տվյալ պահով, տվյալ վարկյանով, որովհետև ոչ մեկ չգիտի, թե կյանքը իր համար ինչ է պատրաստել վաղը։ Ինքը այդպես էր միշտ ասում ու ինքը ապրում էր այս օրով, կարծես վերջին օրն էր, առավոտյան ասում էր, արթնացեք ու պլանները գծեք այդ օրը, թե ինչ պետք է անեք, մի մտածեք վաղը ինչ եք անելու։ Ասում են, հերոսներ ծնվում են, բայց ես հասկացա, որ այդպես չի, հերոս դառնում են, որովհետև բոլորն էլ սովորական երեխաներ են, պատանիներ են, որոնք մեծանալով իրենց կյանքի ընթացքում լինում են մի շարք գործոններ, որոնք նպաստում են, որ իրենց հոգեկերտվածքը այդպիսին ձևավորվի, նրանք դառնում են ավելի խիզախ, ավելի համարձակ ու ավելի հայրենասեր։ Նարեկս էլ էր, դարձավ այնքան հայրենասեր է, որ զգալով հայրենիքին սպառնացող վտանգը չխնայեց իր ամենաթանկ կյանքը։